գործընկերներ, արտաքին քաղաքական հատվածով ուզում եմ տեղեկացնել նաև, որ եւ տեղեկացեք, որ Ռեյկյավիկում տեղի ունեցավ եվրոպական խորհրդի երկրների գագաթաժողովը, որին ես մասնակցեցի, նաև Եվրոպայի խորհրդի մի շարք երկրների ղեկավարները էին մասնակցում, ինչ կարող եմ ասել այդ հանդիպման վերաբերյալ, կարող եմ ասել հետևյալը, որ միջազգային հանրությունը ըստ էության ճանաչում է Հայաստանի ժողովրդավարական ձեռքբերումները և ընդգծում է համոզվածությունը Հայաստանի Հանրապետության կառավարության նվիրվածության նկատմամբ ժողովրդավարական բարեփոխումների վերաբերյալ. Սա շատ կարևոր է, շատ կարևոր է մեր արտաքին քաղաքականության միջազգային հարաբերությունների տրամաբանության մեջ, բայց նաև մեր գործնական խնդիրն է, ինչպես այս գործոնը, այսպես ասած, տրանսֆորմացնել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բարեկեցության ավելի բարձր աստիճանի, անվտանգության ավելի բարձր աստիճանի և ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետության անվտանգության, բարեկեցության և երջանկության իրականացման գործիքի։ Նաև մենք մեր հարաբերությունները Իրանի Իսլամական Հանրապետության և Վրաստանի հետ բնականոն կերպով զարգանում են, մենք շատ սերտ փոխգործակցության մեջ ենք, ինչը չի նշանակում, որ բոլոր ամբողջ պոտենցիալը իրագործված է, մենք շարունակաբար աշխատում ենք այդ ուղղությամբ, մենք հույս ունենք, որ Թուրքիայում տեղի ունեցած նախագահական ընտրություններից հետո արդեն ընտրական փուլը ավարտվեց և մենք կարողանանք Թուրքիայի հետ մեր հարաբերությունների կարգավորման գործընթացը բնականոն կերպով շարունակել և սա նույնպես մեր օրակարգի կարևորագույն հարցերից է, մեր հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության, Եվրամիության, Միացյալ Նահանգների, մյուս Հնդկաստանի, մյուս գործընկերների հետ կարծում եմ նույնպես բնականոն կերպով զարգանում են, բայց իհարկե մենք պետք է հասկանանք, որ մենք ապրում ենք ոչ սովորական ժամանակներում, ոչ միայն տարածաշրջանային, այլև համաշխարհային առումով, որտեղ օրինակ մեզ համար սկսած ներկաներից վերջացրած Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից ամենակարևոր պրոբլեմը արտաքին և անվտանգային առումով անորոշություններն են, և սա պետք է խոստովանել, բայց այսօր ավելի ցավով պետք է ընդգծել, որ աշխարհում կամ քիչ կան կամ չկան երկրներ, ովքեր այդ անորոշության զգացումով չեն ապրում, իհարկե ավելի մեծ, ավելի փոքր չափով, բայց անորոշությունը այսօր միջազգային քաղաքականության թիվ մեկ ձևակերպիչն է և բնորոշումը, որտև եթե դուք նույնիսկ աշխարհի ամենահզոր երկրների առաջնորդներին կամ վերնախավերին հարցնեք, իսկ ինչպիսին է լինելու աշխարհը ձեր կարծիքով մեկ ամիս հետո, երկու ամիս հետո կամ հինգ ամիս հետո, նրանցից կլսեք բավականին անորոշ պատասխաններ, համենայն դեպս ուզում եմ հավաստիացնել, որ ես այդ հարցը տալու առիթներ ունեցել եմ մեր գործընկերներին և համոզվել եմ նաև այս թեզի ճշմարտացիության մեջ, և մենք պետք է մեր քաղաքականությունները կառուցենք այս տրամաբանությամբ, որ ցավոք աշխարհը շատ արագ տեմպերով փոփոխվում է և աշխարհի փոփոխությունը պիտի էլի ցավով արձանագրեմ, որ սկսվել է 2020 թվականի սեպտեմբերի 44-օրյա պատերազմից, և մենք այդ մեզ հետ տեղի ունեցած և մեր շուրջ տեղին ունեցած և ունեցողը չենք կարող և չպետք է դիտարկենք համաշխարհային գործընթացների կոնտեքստից կտրված, և սա չափազանց կարևոր է պրոցեսները, խորքային պրոցեսները հասկանալու համար։ Իհարկե սպառնալիքները տեսանելի են, և մեր մեծագույն խնդիրն է այդ սպառնալիքները կառավարել, և պիտի նաև ընդգծեմ իմ համոզվածությունը, որ ինչ վերաբերվում է արտաքին անվտանգությանը, միակ բանը, որ երաշխավորում է արտաքին անվտանգություն, դա խաղաղությունն է, որևէ այլ բան
Artakin anvtangutyun chi yerashkavorum. Votev meng esor tesnumenk vor kan yerkner voronk unen hzoraguin banakner, bats da nranc artakin anvtangutyuna chi apahovum, votev chka khagagutyun. Sa eli em asum meke myusits petk chi ktrel. Մենք պետք է շարունակաբար մեր դիմակայունությունը եւ կարողությունները մեծացնենք եւ զարգացնենք բոլոր առումներով, տնտեսական առումով, որովհետեւ գիտեք, մենք անվտանգություն ասելով սովորաբար հասկանում ենք բանակ։ Էլի բանակ, նորից բանակ։ Բայց եկեք այսպես նայենք 2023 թվականին, եթե ճիշտ եմ հիշում թիվը, մեր պաշտպանական բյուջեն գերազանցում է 1 միլիարդ դոլարը։ Որտեղից այդ գումարը? Տնտեսությունից։ Եթե տնտեսությունը ի վիճակի չլինի այդ գումարները մատակարարել, ծախսերը չեն լինի։ Մենք խոսում ենք աշխատավարձերի բարձրացման մասին, որտեղից? Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից վճարված հարկերից։ Եվ այն հարկային ցուցանիշները, որ ես ներկայացրեցի, այդ հարկային ցուցանիշները իրոք տպավորիչ են, բայց դա ոչ առաջին, ոչ երկրորդ, ոչ էլ երրորդ հերթին Հայաստանի Հանրապետության կառավարության ձեռքբերումը չէ, դա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ձեռքբերումն է, եւ ես էլի ու էլի ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն քաղաքացիներին, տնտեսվարողներին, գործարարներին, ընկերություններին, անհատ ձեռներեսներին, ովքեր պարտաճանաչ եւ կանոնավոր կերպով վճարում են Հայաստանի Հանրապետության հարկերը։ Իհարկե նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր այն մարմիններին, ովքեր կարողանում են արդյունավետ կերպով բացահայտել հարկերից խուսափելու դեպքերը եւ պետությանը, հետեւաբար նաև ժողովրդին պատկանող գումարները մուտքագրում են պետական բյուջե եւ այդ ցուցանիշները նույնպես կարեւոր է եւ նաև այս է պատճառը, որ ես ասում եմ, որ համոզված եմ, որ իրապա համակարգի աշխատավարձերի բարձրացումը, դատական համակարգի աշխատավարձերի բարձրացումը իր հետ բերելու է նաև տնտեսական արդյունքներ եւ տնտեսական ցուցանիշներ։ Հարգելի գործընկերներ, թույլ տվեք ավարտեմ ելույթս ամենակարևոր եւ ամենալավատեսական ցուցանիշով 2023 թվականի առաջին 4 ամիսների ընթացքում Հայաստանում ծնվել է 11,926 երեխա, ինչը 1,401-ով ավել է, քան 2022 թվականին, 523-ով ավել է, քան 2021 թվականին, 1,469-ով ավել է, քան 2020 թվականին, 1,415-ով ավել է, քան 2019 թվականին և 1,180-ով ավել է, քան 2018 թվականին։ Մեր պարտքն է պատշաճ ձևով ապահովել այս երեխաների անվտանգությունը, բարեկեցությունը և երջանկությունը Հայաստանի Հանրապետությունում։ Շնորհակալ եմ։